որպես երևույթ անբարոյական մի երևույթ է։ Բայց այնուհանդերձ նաև ունի ինչ-որ բարոյականություն իր մեջ։ Ես ապշում եմ, զարմացած եմ, չնայած երևի թե ինձ են զարմանում, որովհետև մենք երբևէ չենք տեսել, որ մեր հարևանները կամ այն ազգերը, որոնք մեզ շրջապատում են այսօր, ես նկատի ունեմ, Թուրքիա և Ադրբեջան, գիտեք, այսօր իրանք մարդ ընչում են հրոհայիններով, ես չգիտեմ, երկու բանակով, մարդ ընչում են 19-20 տարեկան, ինչպես ասեցիք, երեխաների դեմ, և ամբողջ խնդիրը նրանում է, այնուհանդերձ վարում են այդ պատերազմը այնքան անբարոյական, որ մտածում ես, այս պետությունները մնացել են միջնադարում, ոչինչ չի փոխվել իրենց հոգեբանության մեջ, իրենց մտածելակերպի մեջ. Նույն անբարոյական վարկը և այն, որ այսօր նրանք խփում են մեր խաղաղ բնակչությանը, այն, որ այսօր նրանք խփում են կանանց երեխաներին, ծերերին և ոչ զինվորին, դա արդեն խոսում իրենց պարտության մասին, արդեն իրանք բարոյապես պարտված են։ Գիտեք, ես ուղղակի չեմ ափսոսում շենքերը, ես չեմ ափսոսում որևէ շինություն, այդ բոլորը կսարքենք և ավելի լավը կսարքենք։ Ամբողջ խնդիրը այն մեր 20 տարեկան, 19, 18 տարեկան տղաներն են, որոնց կորուստը մեզ համար ուղղակի ցավալի ու անվերադարձ է։ Միակ բանը, որի համար շատ եմ ցավում, դա մեր մարդկային կորուստն է։ Իսկ ուղղակի 19-20 տարեկան երեխաների այդ հերոսության մասին, այդ ոգու մասին ես չգիտեմ, ես միշտ ոչ թե ապշել եմ, ես միշտ հիացել եմ նրանով, դեռ առաջի պատերազմից սկսած, ես հիմա հատկապես Քարորիայից սկսած, գիտեք, ես չեմ հասկանում այդ ոգին որտեղից է գալիս, այդ ոգին ինչ երևույթ է, ես երևի թե մեր ազգը պահող երևույթներից մեկն է, դա, ու ես միշտ մտածում եմ հսկայական այդ կայսրությունից, այդ պետությունից հսկայական, ես որ մնաց մի բուր, ինչի տենց եղավ, երբ որ մենք ունեցել ենք սենց բանակ, ունեցել ենք սենց մարդիկներ, և միշտ մեր հարևան ժողովուրդներն ու պետությունները հիացել են մեր բանակով, մեր զինվորականությամբ, հայ հետիլազորի մասին ընդհանրապես միջնադարում և դեռ խաչակրած արշավանքների ժամանակ լեգենդներ են ուղղակի պատմում հարևան ժողովուրդները։ Ես միշտ ինձ համար մեծ հարց է, ոնց եղավ, որ մենք ունենք այն, ինչ որ ունենք, ու այսօր քոչվոր ազգեր, խեղաթյուրելով ամբողջ պատմությունը, այն աստիճան լկտիաբար, որ քաղաքակիրթ հանրությունը ոչ թե կարկամում են, չեն հասկանում ոնց պատասխանեն ես մարդկանց կամ ոնց դնեն տեղը, թե դուք որտեղ եք, որտեղից եք եկել ու երբ եք եկել։ Գիտեք, այդ լխտիությունը դիմացինի պարկեշտության վրայով է անցնում, միայն այդ դեպքում է կարողանում լխտիությունը դառնալ ինչ-որ նյութական մի բան, դիմացինի պարկեշտության վրայով քայլելով։ Ինչ ասեմ, ես պատերազմը, ես չի գիտեմ, ես վստահ եմ, որ մենք հաղթանակած ենք դուրս գալու ես պատերազմից, վստահ եմ, որ շատ բաներ կփոխվի, աշխարհը տեսնում է մեր բարոյականությունը, աշխարհը տեսնում է մեր վերաբերմունքը խաղաղ բնակչությանը, հենց իրենց մշակութային արժեքներին, գիտեք, մշակութային արժեքը մշակութային արժեքը, և դա բոլորի համար է արժեք, իմ կարծիքով, ու չգնահատել, դա չհասկանալ, չընդունել, ես կարծում եմ, դա ազգային գիտակցություն
չունեցող ինչ որ երևույթներ են, որոնք այսօր խփում են եկեղեցին։ Դա ուղղակի ով պիտի լինի եկեղեցում այսօր, երբ որ ամբողջ մարդունակ ազգաբնակչությունը ռազմաճակատում է, բնականաբար մնում են կանայք, երեխաներ եւ տարեց մարդիկ, որոնք ի վիճակի չեն զենք բռնելու եւ նրանք գիտակցելով այդ ամեն ինչը խփում են եկեղեցուն եւ ոչ մի անգամ եւ ոչ պատահական, որովհետեւ պատահական հա կարող էր ստացվել մի անգամ, բայց դա այնպես չի։ Ես ուղղակի հիացած եմ մեր տղաների ոգով, ես հիացած եմ մեր տղաների ներվածությամբ իրենց հայրենիքին, իրենց ընտանիքներին եւ իրենց գաղափարախոսությանը, իրենց արժեքներին, իրենց բարոյականությանը, ինչ ասեմ, ամեն ինչ, որ մարդուն մարդ է դարձնում, ներված են իրենց ազգային արժեքներին, ես հիացած եմ ուղղակի։ Երբ որ ես ինչի խոսեցի, պատերազմի բարոյականության մասին, որովհետև ուժեղ արքաները մեր թվարկությունից առաջ, ես չեմ ուզում անուններ տալ, միշտ երբ որ գրավել են ինչ որ ժողովրդներ, ինչ որ տարածքներ, միշտ աշխատել են չավիրեն, չայրեն եւ այդ գրաված ժողովուրդներին էլ կենսունակ պահել, որպեսզի իրենք ավելի ուժեղանան։ Իսկ այն ինչ որ հիմա է կատարվում, սա ուղղակի, գիտեք, իրանց պետքա բնաջնջել, իրանց պետքա մաքրել տարածքներ, եւ այդ դրա առաջ իրանք ոչ մի բանով այդ հասնելու այդ նպատակին իրենք ոչ մի բանի առաջ չեն կանգնում։ Վաղը միսօր այդ վարսկանները իրենց գլխին են պատուած դառնալու, վստահ եմ, որովհետև եթե բոլորը չէ, մի մասը հաստատ կմնա այնտեղ, հաստատ կմնա եւ նրանց այնտեղից դուրս հանելու խնդիրը պետք է ունենան իրենք։ Եվ գիտեք, երբ որ ես մենք, երբ որ մեր տունն ենք պաշտպանում, երբ որ մենք մեր օջախներն ենք ուզում շեն պահել, մենք փողի համար չենք կռվում, մենք ինչ-որ բան ձեռք բերելու համար չենք կռվում, մենք կռվում ենք մեր ինքնությունը, մեր կենսագրությունը, մեր մշակույթը, մեր տունը պահելու համար։ Եվ տարբերությունը ահռելի է, ահռելի է տարբերությունը, որովհետև մեր ճշմարտության խնդիր կա, այստեղ գիտեք, ոնց ասեմ, մենք հազարամյակով ապրել ենք այդ հողում, հազարամյակներ ապրել ենք այդ հողում եւ ունենք այդ մշակութային կենսագրություն եւ բարոյական կենսագրություն, մենք ունենք մեր պապերի, մեր ինչ ասեմ, մեր ազգային կենսագրությունը մենք ունենք այդտեղ այդ հողի վրա, եւ դրա համար ենք մենք պայքարում, մենք չենք տարածքների մասին չի խոսքը, մեզ համար դա տարածք չի, մեզ համար դա շատ ավելին է, քան տարածք, մեզ համար դա մեր մշակույթն է, մեր պատմությունն է, մեր բարոյականությունը եւ մեր տունն ու ընտանիքները։ Գիտեք, ոչինչ չի փոխվել, ոչինչ։ Ամբողջ խնդիրը նրանում է, որ այ մենք կհաղթենք, այն ժամանակ մեզ հետ ուրիշ կերպ կխոսեն, մենք կհաղթենք, այն ժամանակ մեզ հետ հաշվի կնստեն, մենք կհաղթենք, այն ժամանակ կխոսենք հավասարի տես։ Հիմա այդ սաղ կոչերը, այդ սաղ բաները ոչինչ չարժեն, ոչինչ չարժեն, երբ որ գնում է պատերազմ, երբ որ ամեն օր զոհվում են մարդիկ, ամեն օր ավերվում են քաղաքներ, եւ ինչ արժեն այդ կոչերը,
Ոչինչ, ով է լսում այդ կոչերը, ոչ ոք, ոչ ոք։ Ահա, գիտեք, բարոյապես մեզ հետ են, բարոյապես մեզ աջակցում են, մեր կողմից են, որտեղ մենք ազնվում ենք, որտեղ մենք ճիշտ ենք, որտեղ մենք մեր մշակույթն ենք պաշտպանում։ Եվ ինչ, ոչինչ, ոչինչ։ Գիտեք, ուժն է, որ կանգնած է յուրաքանչյուր դիվանագիտական ասուլիսների կամ դիվանագիտական քայլերի հետևում, ուժն է բարձրացնում դիվանագիտությունը ու բերում առաջ։ Սա է, հիմա մենք այն պահն է, երբ որ մենք ցույց տանք մեր ուժը, երբ որ ցույց տանք մեր պատրաստակամությունը մեր հայրենիքը պաշտպանելու, եւ որը ցույց ենք տալիս։ Թե չէ, բոլոր բացականչությունները ուղղակի դերեք թղթի վրա այնքան գրեք, բայց կոնկրետ մարդիկ են զոհվում, չէ՞։ Գյուղեր ու քաղաքներ են ավիրվում ամեն ժամ, ամեն րոպե։ Հիմա ամբողջ խնդիրը ես չեմ ուզում մտնեմ քաղաքականության մեջ, որտեղ դա շատ կեղտոտ ոլորտ է։ Ուղղակի կամ մի բան, որ շահերի բախում կա, հաղթողին ու ուժեղին ոչ ոք երբեք չի դատում, միշտ պարտվողն է մեղավոր, և անկախ նրանից, որ մեր ու մեր հակառակորդի միջև, մեր թշնամու միջև հավասարության նշան են դնում, անկախ այդ ամենից ես վստահ եմ, որ բոլորը շատ լավ հասկանում են մեր տարբերությունները, և պատմական, և մշակութային, և բարոյական, բայց շահն է խոսում, շահը և ուժը։ Սա է, իսկ մենք պիտի ցույց տանք մեր ուժը, և մարդիկ պիտի ուրիշ մյուս տերությունները պիտի փնտրեն իրենց շահը մեր ուժի մեջ։ Սա է իմ կարծիքով։ Գիտեք, ես չեմ կարող կանխա գուշակել, թե ինչքան կտևի, ես կուզենամ, որ ժամ առաջ այս պատերազմը դադարի, ես չեմ ուզում ասել, որ հաղթելու ենք։ Մենք արդեն հաղթել ենք, մենք արդեն հաղթել ենք, որովհետև այն վարկը, որ նրանք ցուցաբերում են, այն, որ նրանք բերել են վարսկաններ, այն, որ նրանք չեն կռվում մեր դեմ, վարսկանների միջոցով են կռվում, այն, որ նրանք այսօր ռմբակոծում են մեր գյուղերը, մեր քաղաքները, քաղաք բնակչությանն են ռմբակոծում, դա արդեն խոսում է իրենց պարտության մասին, դա արդեն խոսում է այն մասին, որ մենք արդեն հաղթել ենք։ Ուրեմն, որ իրանք 12 օրվա մեջ մի քայլ չեն կարողացել գալ առաջ, դա արդեն ընդ որում վարսկաններ, հիմ ու երկու պետություն, որոնք և քանակով, և նյութապես, և բանակով շատ-շատ ավելի հզոր են, քան մեր պետությունը։ Շատ շատ ցավով եմ ասում այդ, շատ ցավով, եթե մեր պետությունը ժամանակին զբաղվեր մեր ռազմական արդյունաբերությամբ, այսօր մեր վիճակը դեռ ուրիշ կլիներ։ Իսրայելը մեզանից շատ մեծ չի, Իսրայելն էլ ունի մեծ սփյուռք, մենք էլ ունենք մեծ սփյուռք, որը մեզ օգնում է։ Ես, գիտեք, ապրիլյան այնքան մեծ անակնկալ էր ինձ համար, ամբողջ աշխարհը ոտքի կանգնեց, իսկ հիմա առավել ևս ոտքի է կանգնել ամբողջ աշխարհը, ամբողջ աշխարհի հայությունը, և այս ուժը ունենալով մենք բարձր տեխնոլոգիաներում կարող ենք ունենալ շատ, շատ ժամանակակից ռազմական արդյունաբերություն և հզոր, հզոր պետություն։ Գիտեք, ամբողջ խնդիրը նրանում է, որ այդ լավ տեղը դնելը այսօր մի քիչ թանկ է նստում մեր վրա։ Ես նկատի չունեմ նյութականը, ես նկատի չունեմ շենքերն ու ավերածությունները, դրանք բոլորը ալնելիք բաներ են, որոնք պատերազմը։ Ես նկատի ունեմ մեր երիտասարդությանը, մեր այս սերունդը, որը
հրաշալի սերունդ, որը ուղղակի իզուր տեղը զոհվում է պատերազմի ժամանակ։ Բայց ինչ վերաբերում է վաղվա օրվա համար, ես իհարկե այն կարծիքին եմ, որ Ադրբեջանը պետք է կապիտուլյացիա հայտարարի։ Ոչ թե հրադադար, այլ ուղղակի կապիտուլյացիա եւ ճանաչի իրան պարտված եւ այսօր մենք 1/3-ից ավել իրենց ամբողջ զինանոցը ոչնչացրել ենք։ 1/3-ից ավել ահռելի գումարն է։ Էտենա, որ իրանք 30 տարի կուտակել են իրենց նաֆտադոլարներով, բաներով եւ նվիրատվություններով եւ այլն։ Այսօր 1/3-ը ոչնչացված է, որը ահռելի նյութական վնաս է, բայց այդ ամեն ինչը մեզ համար այդքան էական չի, մեզ համար էականը այն է, որ մենք այնքան ուժեղ լինենք, որ ստիպենք Ադրբեջանին կապիտուլյացիա, չնայած հիմա դա շատ դժվար է այն առումով, որ Ադրբեջանը մենակ չի Թուրքիան ակնհայտ, այսինքն ուղղակի հայտարարում է, որ մեջքին կանգնած եմ, անելու եմ ամեն ինչ, որ Ադրբեջանը հաղթի, եւ անում է ամեն ինչ, եւ Ադրբեջանը այսօր չի կարողանում հաղթել այդ հրոսական խմբերի հետ միասին, Թուրքիայի աջակցության հետ միասին, Թուրքիայի զինվորական աջակցության եւ բանի տեխնիկայի տեսքով եւ ղեկավարման առումով։ Այսօր մեր տղաները, գիտեք, ոչին ուրիշ է, երևի թե այդ ոչին մի աներևույթ բան է, որի առաջ տանկերը կանգնում ու սկսում են վառվել։ Ես չգիտեմ ոնց բացատրեմ դա, որովհետև դա զգում ես, տեսնում ես ինչ է կատարվում ու չես հասկանում, չես կարողանում բացատրել դա։ Դա այն ներսի ուժն է ազգի, որը բարձրանում է ու պատնեշի նման կանգնում է այս արհավիրքի դեմ։ Գիտեք, զինադատարը երևի կարևոր չի, ով կխնդրի։ Ճիշտ է, կխնդրի այն, ով որ հույսը կկտրի։ Դա գիտեք, այսօր Ադրբեջանի հեչ վեճը չի, ոչ իր ժողովուրդը, մասսաղացի մեջ կգցի, իր վեճը չի, իր ոչ ժողովուրդը, իսկ այդ հրոսական խմբերը հատկապես իրանց պետքը չեն։ Զոհները ինչ-որ լուրեր են տարածել, որ աղբանոցներում են գցում, աղբամաների մեջ են գցում դիակները, ինչ-որ ծովն են թափում, տեր չեն կանգնում իրանց դիակներին։ Իրանց պետք չի այդ ամիջը, իրանց հետաքրքիր չի, իրանց այդ ադմինիստրացիային ղեկավարության վեճը չի, իրանք իրանց ամբիցիաներն են ու իրանց դիրքն են ուզում ամրապնդել, նա չնչին հաջողությունով, որ հենց իրանց ժողովուրդը չոչնչացնի իրենց, հենց իրանց ժողովուրդը, դեռ գալու է այդ օրը, կարծում եմ։ Հա, որ իրենց ժողովուրդը ոտքի կանգնի հենց իրանց ղեկավարության դեմ և ոտատակ կտա, ուղղակի են սելավի նման կան վրայով կանցնել։ Սա է իրենց վախը, եթե հասցրեցին փախնել, հասցրեցին, չէ, արդեն ես չգիտեմ ոնց դիմեմ մեր բանակին, ոնց դիմեմ մեր տղերքին, ինչ ասեմ մեր տղաներին, որովհետև իրանք արդեն այնքան ուժեղ են, այնքան լավ են անում ամեն ինչ, որ ասելու բան չկա, տղեր ջան, պինդ եղեք, դուք արդեն հաղթել եք, պինդ եղեք։